Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Դե ստեղծված իրավիճակի հնարավոր տարբերակների, լուծման եղանակների արդյոք դատապարտելու են ոչ միայն դարտավարախոսքով, այլ գործողություններով թուրք-ադրբեջանական այս ագրեսիաները եւ ընդհանուր առմամբ դեմոկրատիայի մակարդակը, ինչ որ սա այսօր ինչ որ մենք արկա ունենք, թե մեր կալանավորված ընկերների, թե առհասարակ այդ պրեսինգը, որ արվում է այսօր դիմադիր ուժերին։ Երկու բառով դրամասին ենք խոսել եւ բավականին պետք է ասել, որ Տիկին Փելոսին շատ ադեկվատ գնահատականներ տվեց այս բոլոր ներհնչեցրած բաներին։ Ու այդքան շատ բաների տեղյակ էին իրան։ Չէ, ինչ վերաբերվում է պատերազմական այս վիճակին, ամեն ինչից էին տեղյակ բնականաբար եւ փորձում են նաեւ իրենք գտնեն այն եղանակները, որը զսպի ադրբեջանցիներին գից թուրքերին։ Իսկ Տիկին Փելոսին խոսեց այն մասին, թե ամերիկյան կողմը արդյունքացնում ադրբեջանական կողմի հետ խոսել է, ինչպես։ Չէ, դրա մասին չենք խոսել, այստեղ ես չեմ կարող ներերություն փակագծեր բացեմ, որտեղ մենք փող համաձայնություն ենք եկել նման եւ իրանք եւ ըստ երևույթի իրանք անելու են նաեւ քայլեր։ Իսկ որպես ընդդիմադիր, հա, ուշ ինչպես է գնահատում, հա, Փելոսի այս քայլերը, այն հայտարարությունները, որոնք այսօր արվեցին ազգային ժողովում, որոնք որ Ադրբեջանից արդեն ահազանգ կա, որ նրանք վերաբերում են ոչ թե նպաստելու խաղաղությանը, այլ ավելի վտանգելու խաղաղությանը։ Բնական է, Տիկին Փելոսի եւ իր գործընկերների հայտարարությունները եւ գնահատում եմ դրական, այստեղ մենք հիմա այնպիսի իրավիճակում ենք գտնվում, արգելի ծերագրողներ, որ ցանկացած միջնորդություն, որը կբերի մեր տարածաշրջանում խաղաղություն եւ ստաբիլություն, մեր կողմից ողջունելի է։ Նաեւ այս օրերին հակառուսական ինչ-որ տրամադրություններ են Հայաստանում, նաեւ փոչեր են հնչում ՀԱՊԿ-ից դուրս գալու վերաբերյալ, այս մասով ինչ կարող, արդյոք պետք է համատեղել, հա, եւ եւի քաղաքականություն, ինչպես նախկինում Հայաստանի Դե տեսեք, իսկ որն է մեր ալտերնատիվան, ՀԱՊԿ-ից հալավ, օքեյ, դուրս եկանք։ ՀԱՊԿ-ի ժողովրդի ցանկությունը։ Դե ես էլ ուզում եմ փորձեմ մի քիչ դտեղ հակադրեմ, որն է մեր ալենտրանքը, որպեսզի մենք վաղը ՀԱՊԿ-ից դուրս գանք, որն է։ Այսօր ես նորից եմ պնդում, նորից եմ ասում, մենք չենք խոսում իշխանության մասին, խոսքը իհարկե 97 թվականի մեր Ռուսաստանի պայմանագրի մասին, որը ստեղ ունենք մենք համատեղ զորախումբ ռուս-հայկական, որտեղ արդեն պետք է ռուսական զոր կլիներ Հայաստանում։ Եվ այս ամենը եւ Ռուսաստանի այս իներտ պահելը բերում է նրան, որ այո, տրամադրվածությունները փոխվում էր երկրում։ Եվ դա ինչ որտեղ արդարացի է եղել։ Բանակային սպասի այս նոր զարգացումները։ Տեսեք, երևի գրեթե ամբողջ կրկնեմ մեր պատմության մեջ, ես Հայաստանի նկատի ունեմ, մենք այսպես բարդ իրավիճակի մեջ չէինք ընկել։ Եթե ինչ-որ մեկը կա, որ այսօր կարողանա անալիզանի վաղ ինչա լինելու, ես դժվարանում եմ մտածել, որ այդպիսի մարդ կա, շատ բարդ իրավիճակում են գտնվում, թե ցանկացած ուղությամբ կարողա զարգանա իրադարձությունները ամեն վարկյան։ Եվ նաև այսօր Երևանում է գտնվում նաև Ռուսաստանի փոխվարչապետը, նա նաև հայտարարել է, որ ցանկանում է Ռուսաստանը բարելավել, էլ ավելի բարելավել հարաբերությունները։ Դե Ավերչուկի այցը դա պլանավորած էր վաղուց, ես իշքան գիտեմ, ինքը 250 հոգանոց պատվիրակությունը ժամանել Երևան, եւ այնտեղ բիզնեսմեններ, այլ գործիչներ են եկել իր հետ, որպիսի տնտեսական առաջի հերթին, դե իրավությունը տնտեսությունն է, տնտեսական համագործակցությունը ինչ-որ ավելի լայնացնել։ Դե հիմա այնպես է ստացվել, որ մենք սենց արակը մնացել ենք, տեսնում ենք, ես ասեմ, ես ամեն վիճակ։ Իսկ այդ մասին քննարկումներ եղան Փելոսի հետ, այսպես Ռուսաստան, Արևմուտք, այսպես շատ մեղմ, շատ կլոր։ Ներողություն չլսեցի։ Ընդդիմությունը ազգային ժողովի մայթում ունայված հանդիպմանը Փելոսի հետ ինչու՞ ներկայացրեց։ Անդիմադի բաների հետ, իշխանավորների հետ, մենք հրաժարվելու էինք, որ որտեղ կան իշխանական ներկայացուցիչները, իրանց հետ նստենք մեկ սեղանի շուրջ։ Այսինքն ընդդիմությունը շարունակելու է, հա, չնստել մի սեղանի շուրջ իշխանությունների հետ, նույնիսկ այս լարված որտեղ մեր օրակարգը կլինի եւ մենք թելադրենք օրակարգը, մենք իհարկե կնստենք, հետ իրանք ուզում են գան, ուզում են չգան։ Այսինքն այս լարված իրավիճակում ժամանային փոքրուն խաղացան, հա, իրավիճակում նույնիսկ այդ դեպքում պատրաստ ենք։ Մենք իրանց հետ պատրաստ ենք որևէ կեր, քանի որ իրանք պարզա, որ գործարանը քաղաքացիներ որտե գրել, եւ նորից հազար անգամ երրորդ կրկնեմ, որ պարտվող կողմը իրավունք չունի մնա իշխանության եւ բարի բանակցության։
Այսինքն առաջարկ եղել է, հրաժարվել է։ Չէ, առաջարկ չէ եղել, ինձ համենայն դեպս չէ եղել առաջարկ։ Լիներ